Բարև ձեզ, եթերում օրվա լուրերն են, այսօրվա լուրերը համարոտ։ Հիմա պատերազմի ամենաթեժ հանգրվանն է Արցախի նախկին վարչապետ։ Մեր դիմադրությունն ակնհայտ է, եւ Ադրբեջանը չի հասել իր նպատակին, բացառիկ հարցազրույց Արցախի երկրորդ նախագահ Արկադի Հուկասյանի հետ։ Ալիևը մնացել է խաղից դուրս վիճակում, իրավունքի բացառիկ զրույցը Արցախի ԱԺ նախագահի հետ։ Պուտինը դեռ չի նախատեսում շփումներ Ալիևի եւ Էրդողանի հետ, Պեսկով։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին եւ YouTube-յան ալիքին։ Արցախի Հանրապետության նախկին վարչապետ Անուշաբան Դանելյանի գնահատման պատճառները շատ են, թե ինչու հենց հիմա թուրք-ադրբեջանական տանդեմը սանձազերծեց լայնամասշտաբ պատերազմը։ Ընդ որում այդ պատճառներում կան թե արտաքին, թե ներքին գործոններ։ Մասնավորապես իրավունքի հետ զրույցում Արցախի նախկին վարչապետը նշել է. «Խոստանում եմ, հաղթանակից հետո անդրադառնալ այդ պատճառներին, քանի որ հիմա պատերազմի ամենաթեժ հանգրվանն է, չեմ ուզում բոլոր պատճառների մասին խոսել. Այսօր հիմնականն ինչի մասին գտնում եմ, որ պետք է խոսենք, այն է, թե ինչ պետք է անենք այս իրավիճակից դուրս գալու համար։ Իսկ այս վիճակից դուրս գալու համար ամեն ինչ պետք է անենք, որ հաղթենք այս պատերազմում։ Հիմա բոլորս պետք է խոսենք միասնության եւ համախմբելու մասին. Պետք է մեկտեղենք մեր ուժը, նյութական կարողությունները եւ մեր միտքը, որպեսզի հաղթենք»։ Վստահ եմ, որ Ռուսաստանը չի կարող անտարբեր լինել այն իրադարձություններին, որոնք այսօր տեղի են ունենում տարածաշրջանում։ Իրավունքի հետ բացառիկ զրույցում նշել է Արցախի երկրորդ նախագահ Արկադի Հուկասյանը, մանրամասնելով. «Համարում եմ, որ միանշանակ լինելու են միջամտություններ ոչ միայն Ռուսաստանի Դաշնության, այլև աշխարհի այլ լիդերների կողմից։ Իհարկե, վստահ չեմ, որ Թուրքիան եւ Ադրբեջանը դրական են արձագանքելու այդ կոչերին, բայց փաստն այն է, որ մեր դիմադրությունը ակնհայտ է եւ Ադրբեջանը չի հասել իր նպատակին։ Աշխարհը համոզվել է, որ մենք ի վիճակի ենք դիմադրել, չնայած ուժերի անհավասարությանը, հաշվի առնելով, որ այս անգամ Թուրքիան չի թաքցնում իր ակտիվ մասնակցությունը տեղի ունեցող գործընթացում»։ Արկադի Հուկասյանի հետ զրույցն ամբողջությամբ կարդացեք իրավունք.com։ Կոչով դիմում եմ Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտի ակտիվ մասնակիցներին, որ ոչ թե լինեն իրար հանդուրժող եւ համերաշխալ միասնական եւ համախմբված, կանգնեն Հայաստանի Հանրապետության եւ Արցախի իշխանությունների կողքին։ Իրավունքի հետ բացառիկ զրույցում այս մասին ասել է Արցախի ազգային ժողովի նախագահ Արթուր Թոմասյանը, նկատելով. «Համոզված եմ, որ եթե եւ Արցախը, եւ Հայաստանը, եւ Սփյուռքը լինեն համախմբած եւ 10 միլիոն հայի օրակարգում լինի միայն մեկ խնդիր՝ հաղթել ադրբեջանա-թուրքա արցախյան երրորդ պատերազմը, ապա հաղթանակը մերն է լինելու։ Մեր բոլոր հայրենակիցներին, քաղաքական առաջնորդներին կոչ եմ անում մի կողմ դնել բոլոր խնդիրները։ Այսօր Հայաստանի Հանրապետությունը եւ Սփյուռքյան բոլոր կուսակցությունների միասնականությունը կբերի ներքին կայունության եւ Արցախը կդարձնի անվտանգ»։ Արցախի ազգային ժողովի հետ զրույցն ամբողջությամբ կարդացեք իրավունք թերթի բաղվա տպագիր համարում, ինչպես նաև իրավունք.com կայքեջում։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը դեռ չի նախատեսում շփումներ ադրբեջանցի եւ թուրք գործընկերների Ալիևի եւ Էրդողանի հետ, բայց անհրաժեշտության դեպքում նա պատրաստ է նրանց հետ քննարկել Լեռնային Ղարաբաղի շուրջ ստեղծված իրավիճակը, ասել է Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը Ինտերֆաքս լրատվական գործակալությանը։ Եթե դա անհրաժեշտ լինի, կասկած չկա, որ նախագահ Պուտինն իհարկե կքննարկի այս թեման իր գործընկերների հետ, լրագրողների զրույցում ասել է Պեսկովը, պատասխանելով հստակեցնող հարցին. «Այս բանակցությունները կարող են տեղի ունենալ այս շաբաթ, Պեսկով»։ Պեսկովն ասել է. «Նման հստակ ծրագրեր դեռ չկան, բայց դուք գիտեք, որ մենք խոսում ենք պատերազմի մասին, եւ իհարկե Ղարաբաղյան պատերազմում իրավիճակն արագորեն զարգանում է. Ուստի այստեղ դժվար է գուշակել, կախված այն բանից, թե ինչպես կզարգանան հանգամանքները, կձևավորվի նաև երկխոսության անհրաժեշտությունը»։